Բարի օր, ազատության հյուրն է քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցության անդամ Միքայել Նահապետյանը։ Շնորհակալություն Միքայել, եթե դեմ չեք, պարոնով չվարենք այս հարցազրույցը։ Եվ այսպես Գագիկ Ծառուկյանն այսօր պատասխանել է Արադ Միրզոյանին, բայց այդ պատասխանի հասցեատերը պարզել նաև դուք եք։ Վերջից սկսենք, Բարգավաճ Հայաստանի առաջնորդը հույս է հայտնում, որ իր ներկայացրած մեջբերումը սպառիչ հիմնավորումները մեկընդ միշտ կփարատեն այս հարցով։ Այդ ճակերտների մեջ է առել մտահոգ ձեզ նկատյունի, որ ճակերտյալ մտահոգ եք բոլոր շահագրգիռ անձանց և կազմակերպությունների կասկածները, հիմա հարց փարատված են, թե ոչ այդպես։ Բնականաբար ոչ, և հիմա ես հույս ունեմ մենք դրանից առաջ ճակերտներին կանադարանք, և ես կասեմ ինչում է խնդիրը։ Ուրեմն գանք հերթով, ասում է, որ հավատարմագրային կառավարիչը պարտավոր է գույքի կառավարումն իրականացնել Իշա հիմնադրի, այսինքն Իշա իրեն, և նաև շահութաբաժին պետք է ստանա, այնպես որ ինքը արտարոցման չի համարում, որ գնում է, տեսնում է, ինչպես են այդ գործարանները, հիմնարկները աշխատում, պարբերաբար այցելում է, ստուգումներ է անցկացնում։ Հավատարմագրային կառավարիչը իսկապես պարտավոր է Իշա հիմնադրի իրականացնել իր գործունեությունը, և այս առումով հետագայում պարոն Ծառուկյանի շարադրած մտքերի հետ կապված ես կասեմ ինչ խնդիր կա։ Այն դեպքի հետ կապված, որ ինքը իրավունք ունի տեղեկանալու ինչպես են գործերը, դա հավատարմագրային կառավարիչը պետք է իրեն զեկուցի, և ինքը այդ տեղեկատվությունը ստանալու այլ տարբերակներ կարող է գտնել, և ես չեմ կարծում, որ տեղեկատվություն ստանալուն է ուղված 10,000 դրամ ցեմենտի գինի իջեցնելու, աշխատավարձային քաղաքականությանը միջամտելու և այլ մեր կողմից բարձրացված հարցերի։ 10,000-ին դեռ կգանք, հիմա ձեզ համար ինչ տարբերություն, ինչպես է ինքը այդ տեղեկությունը ստանում, արձերն է գնում դեմարդեմ հանդիպումով, թե ինչ-որ չգիտեմ, համակագրությամբ, և օրենքը դա չի կարգավորում, չէ՞։ Շատ լավ, մեր համար խնդիր չկա, պարոն Ծառուկյանը տեղեկացված է, թե տեղեկացված չէ իրեն պատկանող գույքի հավատարմագրային կառավարման մանրամասներին։ Մեր խնդիրը այն է, պարոն Ծառուկյանը միջամտում է հավատարմագրային կառավարման հանձնված գույքի կառավարմանը, թե չի միջամտում։ Այսինքն, այս պնդումը, որ հաբա ես իրավունք ունեմ տեղեկանալու, իհարկե իրավունք ունի, թող տեղեկանա։ Իսկ միջամտում է, դու կարող եք դա ապացուցել, որ միջամտում է։ Այո, բնականաբար, և այստեղ խնդիր չկա առանձնակի ապացուցելու, որովհետև մենք սրա հիմքում որպես ապացույց դնում ենք պարոն Ծառուկյանի հայտարարությունները, որոնք Հայաստանի օրենսդրության հանրային ծառայության մասին օրենքի համատեքստում վերելուցելիս հանգում ենք այն եզրակացության, որ պարոն Ծառուկյանը փաստացի միջամտում է կառավարմանը։ Դե մի օրինակ բերեք, որ միջամտել է, որ ապացուցի։ Շատ լավ, հանրային ծառայության մասին օրենքի 24-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետը սահմանում է, որ բացի առևտրային կազմակերպությունում պաշտոն զբաղեցնելը, բացի անհատ ձեռնարկատեր լինելը, պաշտոնատար անձին նաև արգելված է որևէ այլ ձևով առևտրային կազմակերպության կառավարման գործընթացին մասնակցելը հրահանգ չի կամ ներկայացուց չի գործունեության իրականացմանը որևէ կերպ ներգրավված լինելը։ Ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում, որ օրենքը առանձնակի կանոնակարգում է պաշտոնական կարգավիճակ ունենալը այդպիսի, այսինքն կազմակերպությունում պաշտոն զբաղեցնելը դե յուրը չունի, և որևէ այլ կերպ ներգործություն ունենալը ներգրավված լինելը։ Ինքը այդ կազմակերպությունում պաշտոն չունի։ Շատ լավ, բայց որևէ այլ կերպ ներգրավվածություն ունի։ Մասնավորապես պարոն Ծառուկյանի հայտարարությունից եմ մեջբերում ես այս հատվածը, որ իմ կառավարիչներին հանձնարարել եմ, հրահանգել եմ 10,000 դրամով իջեցնել գները։ Սա ուղիղ նշանակում է, որ ինքը հրահանգ չի գործունեությունը իրականացրել այդ առևտրային կազմակերպությունը։ Ինչ է ինքը այդ մասով ասում, որ դա արել է որպես տնտեսական հեղափոխության մեկնարկի իր օրինակ, որ սեփական փորձով, որ պատրաստ է կիլոգրամից, թե ինչքանից է, չգիտեմ, 10,000-ական դրամ պակաս եկամուտ ունենալ, շահույթ ունենալ, հանուն տնտեսական հեղափոխության, դա չեղավ, որ ինքը միջամտում է հավատարմագրային կառավարմանը։ Այդ եղավի ու չեղավի հարցը պարոն Ծառուկյանը չի, որ պետք է որոշի, դա որոշում է Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, որտեղ գրված չէ, որ սույն օրենքի դրույթները չեն տարածվում թավշյա հեղափոխության և տնտեսական հեղափոխության ուղված բարի նպատակները սպասարկելու դեպքերի վրա։ Օրենքը հստակ կարգավորում է, չի կարող հանրային ծառայողը միջամտել կառավարման գործընթացներին որևէ կերպով, և պարոն Ծառուկյանը ցուցաբերել է այսպիսի միջամտություն։ Միքայել, եթե ես պատգամավոր դառնալու
պատճառով իմ խանութը հավատարմագրային կառավարման ձեզ հանձնեմ եւ երբեմն կամ լավ թող լինի պարբերաբար կամ ասեմ կարելի է ցուցափեղկը թարմացնել կամ հետաքրքրվեմ որ ապրանքն է լավ վաճառվում, դա միջամտություն է թե ոչ։ Ես կարծում եմ, որ դուք իրավունք ունեք տեղեկատվություն ստանալու։ Որտեղ այդ խանութի շահույթը ինձ եք, չէ՞, տալու փողը, ես պիտի ստանամ։ Դուք իրավունք ունեք տեղեկատվություն ստանալու այն մասին, թե ինչ է կատարվում ձեզ պատկանող սեփականության մեջ, բայց դուք իրավունք չունեք հրահանգչի գործողությունները իրականացնել, ազդել գնային աշխատավարձային քաղաքականության վրա, դրանով ազդեցություն ունենալ շուկայում դիրքավորման, մրցակցության, այլ տնտեսվարողների համար։ Այսինքն ձեզ հուշեմ, թե ոնց անեք, որ խանութը շատ շահույթ ունենա։ Որևէ կերպ մոտիվացիան էստեղ իհարկե քաղաքական կոնտեքստում կարևոր է, բայց իրավական կոնտեքստում սա անկարևոր հանգամանք է, թե ինչ մոտիվացիայից ելնելով։ Մարդը միջամտել է, իրականացրել է կառավարչին վերաբերելի գործողություններ։ Այլ դրվագ ասեմ, ներդրողների հետ կապված հարցին, եթե ուշադիր կարդացել եք հայտարարությունը, այդպես էլ ուղիղ չի պատասխանվում մեր այն հարցին, պարոն Ծառուկյանը որպես պատգամավոր, թե որպես գործարար է մասնակցել ներդրողների հետ հանդիպմանը։ Եթե պարոն Ծառուկյանը հանդիպել է որպես պատգամավոր, ապա առնվազն կոռուպցիոն դրսևորումների համատեքստում պետք է վերլուծել, թե ինչպես է ստացվում, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորը հանդիպում է ինչ-որ ներդրողների հետ եւ հետո համատեղ բիզնես են ստեղծում։ Ինքը ասում է, ես մասնակցել եմ որպես այդ ներդրումների վստահելի երաշխավոր, ինչը չի կարող։ Ներողություն, ես հեղինակություն ունեցող մարդը երաշխավոր կանգնել։ Շատ լավ, ես հիմա վերջացնեմ։ Պարոն Ծառուկյանը, եթե հանդիպել է որպես ազգային ժողովի պատգամավոր, այսինքն իր քաղաքական պաշտոնական կարգավիճակի բերումով եւ հիմա ունի իրենց այդ համատեղ բիզնես կամ նախատեսում է ունենալ համատեղ բիզնես, սա պիտի վերլուծվի, որովհետև ես կարծում եմ, որ մեր խնդիրը մինչև 2018 թվականը այս հարցերի հետ էր կապված, թե ոնց է ստացվում, որ նախագահի եղբայրը բոլոր բիզնեսների մեջ ինչ-որ կերպ գործընկեր է դարձել։ Այս հարցերն էին մարդիկ տալի, այս հարցերի պատասխաններն է պետք հասկանալ։ Դուք ասում եք երաշխավոր, ասում եք որպես անձը հեղինակությունը, որպես հանրային դեմք մարդիկ նայում են, վստահում են, ամենը դեպս այդպես է մեկնաբանում։ Դասեք, պարոն Ծառուկյանը երկու ոլորտում գործունեության ծավալած հարգարժան քաղաքացի է։ Ա. պատգամավորական գործունեություն է ծավալել եւ Բ. ծավալել է տնտեսական գործունեություն մուլտիգրուպ կոնցերնի միջոցով։ Հիմա մենք հարց ենք ուղում այս երկու կարգավիճակներից, որոնք առնչվում են ներդրումային քաղաքականություններին, դուք ըստ որ կարգավիճակի եք հանդիպել որպես պատգամավոր, ով պաշտոն է Հայաստանի տնտեսական զարգացման մեջ, իրավունք ունի եւ պարտականություն ունի իր ներդրումն ունենալ, թե որպես տնտեսվարող։ Եթե հանդիպել եք որպես պատգամավոր, ես էլ ասացի, ոչ այն, որպես հանրային դեմք, որպես երաշխավոր այդ ներդրումների, ասում եմ ինձ տնտեսվարողներն այդպես են անցալել այդ հանդիպմանը։ Այդ դեպքում վերադառնալով իրական գնահատականին, պարոն Ծառուկյանը հանդիսանում է հանրային ծառայող եւ նրա բոլոր սոցիալական դերերից դա առաջնային դերն է իր, եւ սա ես չեմ ասում, սա իրական մեկնաբանություն է, այսինքն մարդը, երբ որ որևէ գործունեություն է իրականացնում, առաջնային իմաստով դիտարկվում է, որ դա պաշտոնատար անձն է կատարել, անկախ նրանից օրենքով նման լիազորություն ունի թե չէ, դա դիտարկվում է պաշտոնատար անձի կողմից կատարված գործողություն, եւ նա հանդիպել է որպես պատգամավոր ես մեկնաբանության պայմաններում, եւ հիմա համատեղ գործարարությամբ են զբաղվելու իրենք իրար հետ, այսինքն ինքը ներկայացուցչական գործառույթներ է իրականացրել, որը ելի հանրային ծառայության մասին օրենքի 24-րդ հոդվածով արգելված արարք է։ Դա ձեռնարկատիրական գործունեություն է, երբ ինքը գնացել ներկայացրել է առևտրային կազմակերպություն, որը հետո գործընկերային հարաբերությունների մեջ է դուրս եկել այդ մարդկանց հետ։ Մինչև իրավապահներին անդրադառնալը, նախ շահերի բախման մասին, դուք պնդում եք, որ այնուամենայնիվ անգամ այս պարզաբանումից հետո խորհրդարանը պետք է էթիկայի հանձնաժողով ձևավորի եւ քննի այս հարցը Ծառուկյանի վարկը։ Միանշանակ եւ այն հարցը, որի հետ կապված մենք դիմել ենք խնդրելով էթիկայի հանձնաժողով ձևավորել, պարոն Ծառուկյանի պարզաբանման հետ նվազագործներ ունի։ Տեսեք, մարդը ունի սեփականություն, այդ սեփականությունից ունի շահեր, այդ շահերի բախումը որոշակի մեղմելու կանոնակարգելու հետ կապված հանրային ծառայության մասին օրենքով որոշակի երաշխիքներ են սահմանված։ Դրանցից մեկը հետևյալն է, որ երբ որ քո սեփականության հետ կապված հարց է քննարկվում, դու քննարկման վրա որևէ ազդեցություն ունենալու իրավունք չունես, եւ փաստը այն է, որ պարոն Ծառուկյանը մասնակցել է պետական տուրքի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին հանրային քննարկմանը,
մասնակցել է այդ քննարկմանը, քվեարկությանը, ելույթ է ունեցել եւ այս առումով կա Շահերի Բախման իրավիճակում գործունեությունը շարունակելու դրսեւորում, ինչ էթիկայի հանձնաժողովի քննության առարկա է եւ ի պաշտոն է Հայաստանի Հանրապետության բոլոր պատգամավորների պարտականությունների մեջ է մտնում այսպիսի դրսևորումներին համարժեք արձագանքելը, բացառելը եւ պատասխանատվության հասցնելը։ Ինքը ասում է հակառակ կողմից, նայեք, ես այդ իմ ելույթում ոչ թե իմ շահն եմ ներկայացրել, այլ մի ամբողջ քաղաքի հանրության լայն շերտի շահն եմ ներկայացրել, ի վերջո օրեր շարունակ ցույցեր են եղել, ես էլ որպես պատգամավոր գնացել այդ մարդկանց լսել եմ, եկել խորհրդանի ամբիոնից էլ այդ հարցը բարձրաձայնել եմ, ինչը ուղիղ պատգամավորի լիազորությունն է։ Ես չեմ կարծում, թե պարոն Ծառուկյանը լուրջ մտավախություններ ունի այն մասին, որ գործընկեր խմբակցությունները, իր խմբակցության մյուս պատգամավորները, որոնք Շահերի Բախում չունեն, չեն կարողանա այդպիսի հարցեր բարձրաձայնել, այն պատգամավորները, որոնք չունեն գործող օրենսդրությամբ, մեկնաբանվում է, որ չունեն Շահերի Բախումներ, չեն կարող այդ հարցերը մեկնաբանել։ Այսինքն, եթե դա անեն իր խմբակցության այլ պատգամավորներ, տեսեք, քաղաքականապես ես այդտեղ խնդիր եմ տեսնում, որովհետև ես քաղաքական գնահատական եմ տալիս, ինչպիսի կուսակցություն է Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ ինչ նպատակներ, ինչ շահեր սպասարկելու համար ձեւ ավորված, եւ ես այստեղ քաղաքական խնդիր տեսնում եմ, որ գործող օրենսդրությունը նվազ կարգավորումներ է սահմանում, քան բավարար է ապահովելու, որ իր խմբակցության այլ պատգամավորները եւս Շահերի Բախման իրավիճակներում զերծ մնան։ Սա քաղաքական գնահատական է, բայց գործող օրենսդրության կոնտեքստում այլ պատգամավորներ իրենց խմբակցությամբ, ովքեր որևէ մերձավոր ազգականներով կապված չեն Արարատ ցեմենտի հետ, իրավունք ունեին այդպիսի հարցերի բարձրաձայնելու, մասնակցելու։ Հիմա արդեն կա մեծամասնության իմ քայլի տեսակետը, այս մասով ըստեյության իրենք էին որոշելու կստեղծվի այդ հանձնաժողովը, թե ոչ, Լիլիթ Մակունցն ասել է, որ քանի գնդակ իրավապահների դաշտում է, իրենք այդ հանձնաժողով ստեղծելով քաղաքական ուղերձ հատուկ հնչական ծառայությանը կհղեն, ճնշում կլինի։ Ուրեմն հատուկ քնչական ծառայությունը քննում է մի հարց, պատգամավորներին մենք առաջարկել ենք քննարկման վերցնել մեկ այլ հարց։ Այդտեղ որևէ հատում չկա երկու բանի։ Այսինքն շատ հնարավոր է, որ պարոն Ծառուկյանը քվեարկության օրը խախտել է էթիկայի կանոնները պատգամավորի, այսինքն Շահերի Բախման պարագայում քվեարկել է, բայց ապօրինի ձեռնարկատիրական գործունեությանը չի մասնակցել։ Այստեղ չկա այդ հատումը։ Մենք պատգամավորներից պահանջում ենք մի պարզ բան՝ ձևավորել էթիկայի հանձնաժողով, քննարկել արդյոք պարոն Ծառուկյանը Շահերի Բախման իրավիճակում գտնվելով, քվեարկելով, չի խախտել պատգամավորի էթիկայի պահանջները։ Իսկ ինչ վերաբերում է սահմանադրական այն արգելքին, որը դրված է պատգամավորի վրա ձեռնարկատիրական գործունեության հետ կապված, դա քննում է հատուկ քնչական ծառայությունը։ Այսինքն ես ելնում եմ նաև այն տրամաբանությունից, որ մենք Հայաստանը հռչակել ենք որպես իրավական պետություն, եւ ես չեմ կարծում, որ մի հարցով, եթե մարդը պարզվի, որ խնդիր ունի, այն մյուս բոլոր հարցերում կուժն ու կուլան իր գլխին պիտի ջարդվի, եւ հակառակը, եթե պարզվի, որ այն մյուս հարցով, եթե պարզվի, որ մարդը քրեական հանցագործություն է կատարել, դա դեռ չի նշանակում, որ այդ մասով, քվեարկության մասով պարտադիր անպայման էթիկայի խախտումը։ Իդեպ իրավապահներից ինչ եք ուզում, ինչ եք պահանջում։ Իրավապահներից պահանջում ենք իրենց ողջ գործիքակազմը կիրառել, ստուգելու այն փաստերը, որոնք պարոն Ծառուկյանը բարձրաձայնել է, այդ փաստերի իսկությունը ստուգելու համար եւ դրանց պատճառ քրեա իրավագիտական գնահատական։ Որինչ միջամտել է, թե ոչ, գնան ստուգեն, հա, գզանա։ Միանշանակ իրենք լայն լիազորություններ ունեն դա ստուգելու եւ գնահատելու, սկսած օպերատիվ հետախուզական, քննչական գործողություններ իրականացնելուց, վերջացած իրավական վերլուծությամբ։ Եվ այստեղ ձեր տաղավարից նաեւ ես ուզում եմ արձագանքել այն թյուր փաստարկին, որ սա անհիմն է, այնինչ մենք ասում ենք անհիմն է, անհիմն լինելու դեպքում քրեական դատավարության օրենսգրքի 185-րդ հոդվածի հիմքով դատախազը պարզապես չեր ուղարկի հատուկ քննչական ծառայություն։ Եթե դատախազը, այսինքն սա նշանակում է, որ արդեն հիմքեր տեսել է։ Դա նշանակում է, որ եթե այն հայտարարությունները, որոնք մենք արել ենք, պարզվի, որ իրականության մեջ հենց այդպես էլ տեղի է ունեցել ամեն ինչ, այդտեղ արդեն իրավապահները անելիք ունեն։ Դա նշանակում է, որ հիմա ստուգում են այդ հայտարարությունը, իրականության համապատասխանում են, թե չէ։ Շատ նշանակում, որ հիմքեր են տեսել, որ ասում եմ, եթե այդ բոլոր այն հայտարարությունները, որոնք մենք մեջ բերել ենք, եթե պարզվի, որ իրականության մեջ այդ բոլոր հայտարարությունները իրականությանը համապատասխանում են, այսինքն դրանց հիմքում ընկած են կոնկրետ գործողություններ, ապա այդտեղ արդեն հիմքեր կա, այնպես որ այն պնդումը, որ մեր
դիմումը ամբողջությամբ անհիմն է եւ դրա հիմքով գործընթաց չի կարող լինել, դա իրականության չի։ Իդեպ ձեզ կանչել են իրավապահները, հարցաքննել են, վկայություն տվել, ակցուսմունք տվել են։ Ոչ։ Ինձ անձամբ չեն հրավիրել։ Ուսակցությունից նկատի։ Ինձ անձամբ չեն հրավիրել, վերջին 30 րոպե առաջվա դրությամբ պարոն Սարգսյանին եւս չէին հրավիրել։ Այսինքն գործի ընթացքից դեռ տեղեկություններ չունեմ։ Ոչ, տեղեկություններ չունեմ։ Մի պահ դադարտանք, մեր հյուրը Միքայել Նահապետյանն է, քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչ։ Գագիկ Ծառուկյանը օլիգարխ է։ Եթերում ենք հիմա։ Այո, այո, ուղի հարցը։ Քաղաքական գնահատականի առումով ես գտնում եմ, որ այո, պարոն Ծառուկյանը իրականացնում է այնպիսի գործողություններ, որոնց առնվազն մինչև 2018 թվականը Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում ներգրաված բոլոր սուբյեկտները նշում էին օլիգարխներ։ Այսօր ես լսել եմ մեկնաբանություն։ Այսինքն նայելի իր քաղաքական դիրքը ծառայեցնում է իր բիզնես նպատակներին, ունեցվածքը մեծացնելուն եւ այլն։ Արված հայտարարությունները վերելուցելով մենք հանգում ենք քաղաքական այդպիսի գնահատականի, որ մեծ է հավանականությունը, բավարար եւ ողջամիտ են այն փաստերը, որոնց հիման վրա մենք կարծում ենք, որ պարոն Ծառուկյանը այդպիսի գործունեություն իրականացնում է եւ այն գործողությունը, որը ինքը իրականացնում է այդ առումով, այսինքն պաշտոնյա լինելով ներգրավված այդ տնտեսական գործունեության մեջ ակտիվորեն, այդ գործունեության այդ ֆորմատին քաղաքական դաշտը անվանում էր եւ անվանում է եւ հիմա ես անվանում եմ օլիգարխիա։ Նա արտոնյալ է, այսինքն։ Եկեք սպասենք մի 10 օր այդ հարցի պատասխանն էլ կունենանք, արտոնյալ է թե ոչ։ Ամեն դեպքում այնինչ մենք այս պահին ունենք, այսինքն պետական պաշտոնյա, падգամավոր, անձեռնմխելի անձ, որը ի տարբերություն իր մրցակիցների ներկայացված է պետական կառավարման համակարգում, բնականաբար այդպիսի դատողությունների համար ողջամիտ հիմքեր կան, որովհետև մյուս ցեմենտ արտադրողները ենթադրենք, ազգային ժողովում ներկայացուցիչ չունեն։ Իդեպ սա Թավշյա հեղափոխության հրճակած օրակարգերից մեկն է, ես բիզնեսի ներգրավվածությունը բացառելը։ Եվ ես կարծում եմ, որ եթե ոչ հիմա, ապա ժամանակներ կանցնեն ու մարդիկ պիտի նայելով այլ գործարարների աչքերի մեջ պատասխան տան, թե ինչու օրինակ հիմա անուններով կարամ ես հնչեցնեմ, ինչու օրինակ Grand Holding-ի սեփականատերը ներկայացված չեն ազգային ժողովում եւ չեն գալիս հետեւողականորեն ակցիզային հարկի այդ դրույթը, որը ծխախոտի վրա տարածվելու է, չեն գալիս հետևողականորեն դա սաբոտաժանում ու ելույթներ ունենում։ Այդ մարդկանց պետք է պատասխան տանք, ինչի իրանք այդ հնարավորությունը չունեն, եթե դա է խաղի կանոնները։ Իսկ եթե դա չի խաղի կանոնները, ապա ինչի խաղի կանոնները չեն ազդում մյուսների վրա։ Այս հարցին պատասխան տալու պահը գալու, եթե մենք հիմա այդ հարցի պատասխանը չտանք շատ հստակ ու դրանից չբխեն գործողություններ։ Իսկ Ծառուկյանից բացի այլ օլիգարխներ կան։ Տեսեք, տարբեր ազդակներ կան, որ պարոն Ծառուկյանը միակ մարդը չի, որ ունի սեփականություն, բայց նաև քաղաքական։ Եվ կան փաստաթղթեր, որ հավատարմագրային կառավարման են հանձնվել։ Այդ սեփականության կառավարմանը ազդեցության հետ կապված, որ պահին մենք տեսանք, որ այդպիսի ազդեցություն կա եւ բավարար են հիմքերը դիմելու պատկան մարմիններին, մենք նորից դիմելու ենք, թող որևէ մեկը չկասկածի, մեր համար որևէ բարիեր չկա, որևէ քաղաքական ուժ, որևէ падգամավոր մեզ համար այդ առումով քաղաքականապես անձեռնմխելի չի, եւ մենք իրավական գործընթացի միջոցով, եթե հանգենք այն կետին, որ նաեւ կան իրավական խախտումներ, նա արդեն իրավական առումով եւս անձեռնմխելի չպետք է լինի։ Իմ քայլում էլ կան այդպիսիք, որ կասկածներ հարուցել են առումով։ Տեսեք, օրինակ շատ ուղիղ ես այսօրվա հարցի, այսօրվա կոնտեքստում այդ հարցին պատասխանեմ։ Պարոն Ջուլֆալակյանի հետ կապված, ես երբ որ մոտենում եի այստեղ, մամուլում տարբեր հրապարակումներ կային։ Հիմա ես սպասում եմ մանրամասների, թե ինչ է իրականում տեղի ունեցել։ Պարոն Ջուլֆալակյանը ինչպես է դա մեկնաբանում, ինչպես են մեկնաբանում դա իրավապահները, ինչպես է մեկնաբանում ազգային ժողովի կոլեգիան, այդ թվում Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, այդ թվում Լուսավոր Հայաստան խմբակցությունը, այդ թվում Իմքայլը խմբակցությունը։ Երբ որ մենք այս ամբողջ պատկերը կունենանք ու կհասկանանք, որ անելիքը մեզ է հասել, այսինքն որ ազգային ժողովը
եթե լինեն բավարար հիմքեր եւ գործընթաց չսկսի, բնականաբար նաեւ մենք որևէ աշկանդվածություն չենք ունենալու մեզ համար արժանահավատ հիմքերի դեպքում այդ գործընթացը սկսելու, եւ ի դեպ ես կոչ եմ անում նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին որևէ այլ մեկի հետ կապված, կլինի գործադիր իշխանությունում, օրենսդիր իշխանությունում, դատական իշխանությունում նման դրսևորումների առնչվելու հետ կապված, թող անձամբ նախաձեռնեն այս գործընթացը։ Դուք կանխեցիք իմ հարցը Ջուլֆալակյանի աննտալով, ծեցի դրվագը մի կողմ, նա իր հայտարարությունում հաստատի ընդունում է, որ հոր հետ սեփականություն ունեն եւ այդ ավտոտնակում այդ հարաբերություններն են պարզել, հիմա ինքն էլ է ներգրաված ճարմարկատիրության մեջ, թե չէ։ Ես չեմ շտապի, դե բառացի ասում եմ, որ գնացել են։ Ես հիմա չեմ շտապի գնահատականներ տալ, որովհետեւ օրինակ այդ գրառումը Facebook-ում անելուց հետո հետ գրություն է ավելացել, եւ այդպիսի շատ բաներ դեռ կարող են ավելանալ, որովհետեւ ի վերջո մեդիան հետաքրքրված է այս թեմայով։ Ամբողջության մեջ մենք կդիտարկենք եւ մեր արձագանքը կներկայացնենք։ Գոյություն ունեցող, այս պայն գոյություն ունեցող փաստերը առնվազն ինձ ստիպում են, որ ես հիմա նաեւ ձեր եթերը օգտագործելով ասեմ, որ այստեղ մանրամասնելու եւ պարզաբանումներ ներկայացնելու կարիք կա, շատ մանրամասն, թե ինչ է կատարվել այնտեղ եւ ինչ բնույթի հարցեր են քննարկվել։ Հիմա ինչ են ասում ԲՀԿ-ականները ձեզ քաղաքացու որոշում կուսակցությանը, որ այդ Ծառուկյանի մասին խոսելով ձեզ է օրակարգ բերում, որովհետև մարդիկ մոռացել էին ձեր գոյության մասին, 8500 քվե ողջ հանրապետությունում ստացած 0.6%-անոց ուժեք։ Ես էլի առիթ ունեցել եմ եւ հիմա էլ կրկնում եմ, որ կուսակցության որպես երևույթի, որպես քաղաքական ներողություն, այսինքն դուք Ծառուկյանի հեղինակությունը օգտագործում եք, որ ինքն էլ հեղինակություն ձեռք բերեք։ Ուղիղել է ասվել, էլի՞ սա։ Շատ լավ։ Ես էլի առիթ ունեցել եմ սա ասելու եւ հիմա էլ կրկնում եմ, որ ես երջանկության զգացում ունեմ այն գիտակցումից, որ մեր ու պարոն Ծառուկյանի քաղաքական թիմի պատկերացումները կուսակցությունների գոյության եւ չգոյության մասին նույնական չեն։ Դա իսկապես ինձ ոգևորում է եւ հակառակ դեպքում կարող ես ընդհանրապես քաղաքականությամբ զբաղվելու մասին իմ կարծիքը եւ որոշումը փոխեի, չզբաղվեի քաղաքականությամբ, եթե հասկանայի, որ մենք նույն բանն ենք մտածում։ Ինչ վերաբերում է նրան, թե ինչ ենք մենք անում պարոն Ծառուկյանի անունը հոլովելով, մենք պարոն Ծառուկյանի անունը հոլովելով նոր շունչ ենք տալիս այն օրակարգերին, որոնք հնչել են ապրիլ-մայիսյան իրադարձությունների ժամանակ, Թավշյա հեղափոխության իրադարձությունների ժամանակ։ Չէ, իրենց ասածը սա է, որ դուք չէ, որ դա պիտի անեք, որտեվ ընդհանրապես 0.6%-ի վստահություն եք ստացել։ Շատ լավ, մենք առաջարկել էինք, իրենք դա անեն։ Նամակներ ուղարկել ենք, հրապարակային հայտարարություններով հանդես ենք եկել։ Գիտեք, ազնիվ չի պատմության կեսը պատմել, ախր պարոն Ծառուկյանի քաղաքական ուժին, Ծառուկյան Դաշինք խմբակցության այն ժամանակ 2018 թվականի մայիսից ի վեր մենք տարբեր խողովակներով տեղեկացրել ենք, որ այսպիսի օր, այսպիսի գործընթաց գալու է, որ մենք հետևողական ենք լինելու, որ բիզնեսը ներկայացված չլինի։ Մենք հանդիպում ենք ունեցել իրենց խմբակցության պատգամավորների հետ, այդ թվում բոցաշունչ ելույթներ ունեցող ինչ-ինչ մարդկանց հետ։ Ում օրինակ։ Իրենք գիտեն, այն մարդկանց, ովքեր հիմա այստեղ ենտեղ այդ հանդիպումը այլ կերպ են փորձում մեկնաբանել, այլ երանգներ են դրան տալիս, այդ մարդկանց հետ իրենց խմբակցության որոշ պատգամավորների հետ հանդիպում ենք ունեցել։ Ես զգուշացրել եք, որ այսօրը գալու է։ Եվ ներկայացրել ենք եւ առաջարկել ենք մի թղթի վրա գրեն բիզնեսի պաշտպանության եւ երաշխիքների այն ամբողջությունը, որի դեպքում ըստ իրենց քաղաքականության մեջ բիզնեսմենը ցանկություն չի ունենա մասնակցելու։ Իրանք չեն բռնել մեկնված համագործակցության այդ ձեռքը։ Կարկանդակների այդ քաղաքականությունը շարունակվել է մինչև արտահերտ ընտրություններ, բայց ինչի էին սպասում, ինչի էս մարդիկ մտածում են, որ մենք կատակ էինք անում, երբ որ հեղափոխության այդ օրակարգերի տակ մեր ստորագրությունն էինք տնում, երբ որ դուրս էինք գալիս փողոց ու մեր կյանքն ու ազատությունն էինք կասկածի տակ տնում։ Իրանց թվացել է, սա կատակը մի քիչ կմռմռակ անցնի։ Հիմա մյուսը, որ գուցե ԲՀԿ-ականները ուղիղ չեն ասել, բայց էլի սոցիալական ցանցերում հատկապես հնչել է, որ նախորդ իշխանությունները Ծառուկյանին փորձում էին հեռացնել ուժով, կոշտ միջոցներով սպառնալիքներ, քրեական, հարկային հետապնդում, ընդհուպ անձնական վիրավորանքներ եւ այլն։ Այս իշխանությունն էլ այս ճանապարհն է ընտրել Խորթանի ամբյոնից ելույթներ եւ նաեւ ձեզ է օգտագործում։ Այսինքն առնվազն լուր համաձայնություն կա ձեր եւ իմ քայլի Նիկոլ Փաշինյանի միջև, կամ եթե ոչ նախապես պայմանավորվածություն։ Մեր ու իմ քայլը Դաշինքի մեջ այն ինչ գոյություն ունի, դա հայտարարվել է հեղափոխության հարթակից։
պարոն Արարատ Միրզոյանը, պարոն Նիկոլ Փաշինյանը բազմիցս հայտարարել են, որ նոր Հայաստանում բիզնեսմենները շահագրգռված չեն լինելու մասնակցել պետական կյանքին, որ այդ մարդկանց տրվելու են բիզնեսի պաշտպանության երաշխիքներ եւ նրանք վախեր չեն ունենալու եւ իրենց սեփականությունը պաշտպանելու համար ստիպված չեն լինելու գա ազգային ժողով։ Այդ հայտարարությունների պատասխան իմ նշած բիզնեսի ներկայացուցիչներից, օրինակ Միքայել եւ Կարեն Վարդանյանները հայտարարություն են տարածել այն մասին, որ մենք հետ ենք կանչում մեր падգամավորներին պատկերացնում ենք, դա աննախադեպ տեքստ է, երբ որ բիզնեսը ասում է մեր կողմից ներկայացված падգամավոր։ Այդ բացումը մինչ 2018 թվականը եղած Հայաստանի համակարգի դեմքի վրա փրած այդ սիրուն շորը, որ թղթերով ամեն ինչ կարքինա։ Այս հայտարարություններին մարդիկ լուրջ են վերաբերվել, որ իրոք բիզնեսը կտարանջատվի, իրոք երաշխիքներ կլինեն։ Եվ մենք այս օրակարգերի հետևից դուրս ենք եկել փողոց։ Ինչ են ակնկալում այս մարդիկ, որ մենք դա կմոռանայինք, որ մենք կտրվեինք քաղաքական կոնյուկտուրային, որ մենք կվախենայինք, որ մեզ ինչ-որ մեկի հետ կկապեն։ Մեր կուսակցության անդամների գործունեությունը ուսումնասիրելով, ես կարծում եմ, որևէ մեկի մոտ կասկած չի կարող լինել այն մասին, որ մենք ինչ որ տեղից կարող ենք ուղղորդվել։ Երբ որ մարդիկ հասնում էին կրիտիկական կետերին, հետ էին քաշվում ու գնում բարիշելու ինչ որ մարդկանց տներում ձեռքի էին տալիս, այն մարդիկ ովքեր միշտ համաձայն են եղել երկրորդը լինելուն, որովհետև առաջինը լինելու համար այդ ռիսկին միշտ չեն գնացել, այն մարդիկ ովքեր սпасել են գան այդ կրիտիկական ամսաթվերը, ջրերը վերցնեն, վազեն հրապարակներ, որ ասեն մենք ջուր ենք բերել, իրանք մեզ մեղադրում են կլիենտիզմի մեջ, եւ դոմիատիանս քաղաքական պատմությունը նայեն, այդ քաղաքական պատմության էջերը այնքան են փակել բացել, այսա արմատախիլ կլինի, այդ էջը կփոկվի ընդհանրապես։ Վերջինը շատ համառոտ Փաշինյանը կաշկանդված է Ծառուկյանին բերել օրենքի դաշտ, այսինքն ձեր պահանջը կատարել։ Դա Նիկոլ Փաշինյանը պիտի մեկնաբանի։ Դուք տեսնում եք նման։ Առնվազն հեղափոխությունից հետո տեղի ունեցած գործողությունների մեջ կան երևույթներ, որոնք մեկնաբանության կարիք ունեն, մասնավորապես նախընտրական են հուշագիրը, որ ստորագրվել է, դա մեկնաբանության կարիք ունի, եւ ես նաեւ ձեզ եմ խնդրում օգտագործել ձեր մասնագիտական հնարավորությունները պարզաբանում ստանալու արդյոք այդ հուշագիրը որևէ կերպ ինդուլգենցիա հանդիսանում է, թե չի հանդիսանում։ Եվ համաձայնության եկան խորհրդանցրելու շուրջ։ Այո։ Այսինքն դա կարող էր Ծառուկյանին ինչ-որ հիմա արտոնություններ ապահովել, դուք ունեք կասկածը։ Առնվազն կարող դա քաղաքական պայմանավորվածություն լիներ այն մասին, որ Գագիկ Ծառուկյանին չեն խոչընդոտելու մտնել ազգային ժողով։ Ես խնդրում եմ, որ այս հարցի հետ կապված մեկնաբանություն ստանա։ Բայց ինչպես պիտի խոչընդոտեն, դուք ընտրությունների արդյունքները ընդունել եք, ասել եք, որ դրանք արդար եւ թափանցիկ շատ համառոտ։ Եթե Փաշինյանը պիտի որոշեր ով անցնի։ Եթե խոսքը գնում է նրա մասին, որ մենք ստեղծելու ենք երաշխիքներ բիզնեսի համար եւ չենք փակելու օլիգարխիկ կուսակցություն եւ փակելու ենք օլիգարխիկ բնույթի կուսակցությունների գործունեությունը Հայաստանի քաղաքական դաշտում, այսինքն կամ իրենք կհարմարվեն նոր պայմաններին եւ կդառնան ոչ օլիգարխիկ, կամ իրենք չեն կարողանա անցնել պետական գերանցումը, երբ որ այս հայտարարություններն արվում են, երբ որ ընտրական օրենսգրքի մասին խոստում է տրվում, կուսակցությունների մասին խոստում է տրվում, բայց մենք ընտրությունների ենք գնում առանց կուսակցությունների մասին, պայմանները այսինքն չեն ստացվել։ Այստեղ առնվազն մեկնաբանության կարիք կա, թե մենք ինչի հետ գործում ենք։ Հասկացա ձեր դիտարկումը, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, եւս մեկ անգամ հիշեցնեմ ազատության հյուրներ Միքայել Նահապետյանը, քաղաքացու, որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցությունից։